Այն ամենը, ինչ որ մենք տեսնում ենք հանրության մեջ եւ բողոքում ենք ու դժգոհում ենք, եկեք ընդունենք, որ այսպիսի մի բան կա, որը բոլոր ինչի որ դա դուր է գալու, որ ես ասում եմ, եւ շատ շատերը դեմ են դուրս գալու ու ասել են երևի թե չկա, բայց այսպիսի մի բան կա, այն մտահոգությունները, որ մենք պարունակում ենք մեր մեջ, դրան տեսնում ենք համապատասխան իրադարձությունները։ Եթե մարդիկ չունենային մտահոգություններ, ապա չէին տեսնի սուտը, սպանությունները, խոսքը, վիրավորանքը։ Մտահոգությունը մեր ներսում եղած, այն մենք տեսնում ենք այն ինչը, որ մեր ներսի գիտակցությունը մեր պարունակության մեջ կա։ Ուրեմն այս պատմությունը, որ կա, դա լրիվ բացատրում է, երբ որ իսպանացիները հայտնվում են Ամերիկայում, իսպանացիների նավերը, բնիկները չէին տեսնում, նրանք տեսնում էին, որ դատարկություն էր, երբ որ գետի մեջ էին մտնում, գետի ջրերը բարձրանում էին, եւ նրանք տեսնում էին, որ գետի ջուրը տարածվում է եւ կողքերն էր թափվում, չէին հասկանում, թե դա ինչ է լինում, եւ մի որոշ ժամանակ այդպես տեսնում են ապշելու վիճակի մեջ հայտնված, թե մեր գետի ջուրը ինչ չէ պատահաբար գժվեց, եւ իրենց շամանը, որը մի փոքր ավելի գիտակցական կարծրատիպերից դուրս էր, մտնում է որոշակի տրանսային վիճակի մեջ եւ առանց այն, որ երբ չգիտեին նավն ինչ բան է, չէ՞, իր գիտակցության մեջ թույլ է տալիս իր գիտելիքներից դուրս, իր գիտակցությունից դուրս գա այն ինֆորմացիան, թե դա ինչ է, ինքը տեսնում է դա, եւ քանի որ իր ժողովրդի մեջ մեծ հեղինակություն ուներ, ասում է նրանց, ու նրանք էլ են սկսում տեսնել, այսինքն մենք գիտենք, մենք տեսնում ենք այն, ինչ գիտենք, մենք տեսնում ենք այն, ինչը գիտենք, ինչին հավատում ենք։ Եվ եթե շատ պատահական մեկը կար, որ ասում էր, այդ ջրին համ տուր ես տեսնեմ, ես համզգամ, հետո նոր դրան հավատամ, մեր մասնագետներից մեկը մի օր արեց դա, իհարկե կես կատակ, կես լուրջ, բայց այդ կինը իրոք ջրից այսպեսի սորական այնտեղ նստած էր, ջրից լիմոնի համառավ, հետո նոր իհարկե կես կատակ, կես լուրջ, մեծ հավատաց, մարդուն ապացույցներ էին պետք։ Դա էլ այսպես, մտահոգությունները դրանք այն կարծրատիպերն ու այն բաներն են, որոնք չկան, կան մեր մեջ, և դրանք ունենում են որոշակի կաղապարներ, որոնք թույլ չեն տալիս մեզ ավելիին հասնել, ավելիին տեսնել, այսինքն հոգևոր աճի աստիճանը մեր միշտ սահմանափակում են գիտակցության կարծրատիպերին համապատասխան։ Իսկ եթե մենք անընդհատ գտնվում ենք հանրության մտածելակերպի ամենաստորին աստիճանում, երբ բոլորը բողոքում են, բոլորը դժգոհում են, բոլորը վատ է, վատ է, շատ վատ է, ամեն ինչը վատ է, այս պետություն չի, այս ժողովուրդ չի, եւ նման վիճակում, որը բոլորիս է հայտնի, դրանով մենք ընդամենը ջուր ենք լցնում օտարի ջրավացին, մենք շատ ավելի վատացնում ենք մեր վիճակը, մենք շատ ավելի նպաստում ենք, որ վիճակը կրկնակի անգամ ու արագ վատանա։ Եթե սկսում ես ինչ-որ պահի այդ ամեն ինչի միջից դուրս գալ, հասկանում ես, որ այն ճահիճը քեզ սկսում է քաշել, բայց ուժ ես գործադրում, դուրս ես գալիս այդ վիճակից, եւ կողքից կամ վերևից, չգիտեմ ոնց ուզում եք հասկանաք, այդ պահը կողքից կամ վերևից շատ ավելի լավ է երևում։ Չէ՞ որ եթե շատ ավելի այն ֆոկուսի պահը կա, չէ՞, որ մի քիչ մեծացնում են կամ փոքրացնում, որպեսզի բանը պարզվի, չէ՞, պատկերը պարզվի, ինչ-որ սարքավորումներ։ Դրա հետ կապված ընդհանրապես պետք է մի փոքր վերևից նայել պրոբլեմին եւ կարողանանք հասկանալ ու լուծումներ տալ։ Իսկ այդ վերևից նայելու կամ կողքից նայելու կարողությունը այդ մեր ամբողի մեջ շատ քչերն են ունենում։ Երբ որ ամբողի միջից է ինչ-որ մեկը դուրս է գալիս ու ասում, ապա գժի տեղ դնելու համար շատ նորմալ է։ Մի անգամից շատ գեղեցիկ պիտակ են կպցնում ու հանգիստ մնում։ Եթե չասենք, որ դա օտարի ստեղծած թակարդներն էին, որոնք շատ բարեհաջող մեզ համար դրվեցին ու իրականացվեցին, մենք էլ ընկել ենք այդ թակարդի մեջ ու հեչ չենք ուզում դուրս գան։ Մեր էությունը իրականում չափազանց մաքուր տեսակի մարդն է, որին պատվաստեցին եւ արհեստականորեն ներդրվեցին հատուկ տեսակի բացական գծեր, ասենք դրան, եւ մենք շատ մեծ սիրով դրանք յուրացրել ենք եւ դրանք դարձել են մեր մարմնի մաս, եւ չգիտես ինչի այնքան ենք սիրել այդ մեր մասերը, որ չենք ուզում այսօր բաց թողնենք։ Իսկ մարդը, երբ որ սկսում է խախտել դիեզերական որոշակի շատ մեծ օրինաչափություն ունեցող շատ բարձր օրենքներ, անպայման վերևից զգուշացնում են, չգիտեմ իմի վերևից թե որտեղից, բայց դիեզերական օրենքներ կան խախտելու դեպքում, անպայման մենք ստանում ենք զգուշացումներ, կամաց հարվածներ, ինչու՞ չէ, սենց մի հատ ձեռքի հետ անպայման ազդակներ, նշաններ, ինչու՞ չէ, հարվածներ, դրանք անպայման լինում են, եւ լինում են մեր
լավի համար։ Իսկ մենք հենց մի փոքր պրոբլեմի ու խնդրի մեջ ենք ընկնում, սկսում ենք դժգոհել նորից, անից էլ էսիշ մի դժվար, չգիտես ինչ էր, եւ չենք ուզում դա տեսնել, դա ընդունում ենք որպես պատիժ ու սկսում դրա դեմ պայքարել։ Այ հենց այդտեղից սկսում ենք մենք ընկնել կրկնակի թակարդի մեջ։ Այդ թակարդները բավականին ծանր բաներ են, որոնք սովորական գիտակցության էս մի քանի հազար տարում մարդիկ ուղակի շատ լավ մնացել են այդ վիճակի մեջ եւ հիմա դուրս չեն գալիս, բայց մի քանի որ դարաշրջանը փոխվեց եւ ջրհոսի այդ ժամանակաշրջանի փոփոխման հետ կապված արտնացումը գնում է մարդկանց էներգետիկ եւ այլ հարթություն տեղափոխվելու հնարավորությունները շատ մեծ են լինում, այսինքն այդտեղից սկսում է մաքրվել մարդու գիտակցության միջի եղած մթագնությունները, կեղտերը եւ մեր բոլոր բացական մտքերը, որոնք բոլոր տեսակի խնդիրների, ինչու՞ չէ, նաեւ մեր հիվանդությունների պատճառն են դառնում։ Այդ ամենի չէ մեր համար արվել են, որպեսզի մենք կարողանան տիրել։ Տիրել իսկ մեզ ինչի համար պիտի տիրեին, որովհետև մենք յուրաքանչյուրս հայ լինելով կարծում եմ, որ ունենալ էստեղ ունենում ենք որոշակի գենի կրողնենք, որը մեր համար գենետիկ կոդ են անվանում եւ թաքնագիտական լուրջ գիտելիք է իր մեջ պարունակում։ Դա արտնացնելու համար ճշնամիներն ամենք էլ պիտի անեն, որպես թույլ չտան մենք արտնանանք, քանի որ են մհերի ծուր դավթի նրա սերունդն ու գենն ենք կրում, դե ինչի՞ չէ, պիտի անեին եւ անում են ամեն հնարավոր միջոցներով։ Առաջին հերթին բաժանիր, որ դիրեցն է, որ մարդկանց մեջ գցել են ուշադրությունը շեղելու հազարավոր մեթոդներ եւ բացական ինֆորմացիան գալիս է բոլոր հնարավոր մեթոդ միջոցներով եւ հանրային լրատվություն եւ ինտերնետ եւ ամեն ինչ տարածվում են բոլոր տեսակի բացական հույզեր առաջացնող ինֆորմացիաներն առաջին հերթին, եւ մարդկանց ուշադրությունները սկսում է աստիճանաբար տարածվել տարբեր տեղեր, եւ մարդկանց համար նոր արժեքներ, նոր հետաքրքրություններ, որոնք իրականում դեպի ներս, դեպի հոգին գնալու եւ իրական արժեքներ գտնելու համար առաջին նախանշաններն են, որոնք փակում են։ Չէ՞ որ երբ որ այս ժամանակներում հնում չկային այդ ամբողջ արտաքին ուշադրություն գրավող եւ հետաքրքրությունները, դրանք մարդիկ շատ ավելի հոգու պահանջմունքներն էին կատարում եւ հոգեկան եւ ոգեվերնության սկզբունքի վրա էր դրված մարդկանց դաստիարակությունը։ Իսկ հետո դա մարդկանց ամեն մեկի ուշադրությունը շեղելով դարձավ մասնիկների տարերային հոսք, որը երբևէ հնարավոր չի լինի արդեն ուղղորդած շարժում ստանալ, եթե չմիացվի հոսանքի, չէ՞, ֆիզիկոսները ինձ բնականաբար կուղեն, եթե անկախ սխանասեն։ Այդ պետական կառույցների կրոնի եւ պետական մեր պետական կառույցների հետ կապված ասեմ, որ հսկում եւ թելադրում են մեր գիտակցությունը, եւ դա նորմալ է, եւ դա միշտ է եղել, եւ դա ամենուր է։ Դրանից այդպես սարսափելու կարիք չկա, եթե մի փոքր ավելի խելամիտ մոտենան, կարելի է այդ ամեն ինչից մի փոքր դուրս գան, բայց նրանց դեմ դուրս չգան։ Կարելի է մեր գիտակցությունը փոխակերպել, ապրել այդ ամենի մեջ, չասեմ համակերպվել, չասեմ գլուխները կախել եւ ենթարկվել, ինչու՞ չէ, ընդվզումներ միշտ են լինելու այն մարդկանց, ում հնարավոր չի լինում կառավարել, իսկ դա հղի է բնականաբար շատ ավելի ծանր հետևանքներով, բայց նրանց հեշտ է կառավարել անգիտակից եւ էներգետիկորեն ինքը իրեն չկառավարող մարդուն, այսինքն պետական կառույցները եւս խլում են մարդու էներգետիկ դաշտը, որը բնականաբար պիտի սնվի, ասենք պետական էգրեգոր գոյություն ունի, որից պետական էգրեգորից սնվում են բոլոր պետական կառույցները եւ դրանց ուժը հիմնականում մարդկանց գիտակցությունից խնած էներգիաներն են ապահովում։ Նույնը նաեւ եկեղեցին, որը հոգեվորի հետ շատ քիչ կապ ունի, գիտենք, որ դա ընդամենը երարխիկ կառույց է, այդ ամենի չնույնիսկ այնտեղ հսկայական էմոցիաների կառավարում է գնում, մեղավորության սկզբունք են մտցնում, մեղավորության զգացումները դնում են մարդկանց մեջ, որպեսզի նրանց շատ հեշտ կառավարեն, իսկ մեղավորության զգացում առաջացնելով շատ ավելի հեշտ է մարդկանց կառավարել։ Այսինքն այդ ամենը նաև պետական մակարդակով շատ երկրներ կան, որոնք կիրառում են նաև ֆսիխոտրոպ զենքեր, այսինքն մարդկանց գիտակցության վրա ազդելու միջոցները, հանրային հեռուստատեսությունների, լրատվամիջոցների եւ տարբեր ձևերի։ Չեմ ուզում վախեցնել, բայց դա իրոք կա եւ դրա դեմ պետք է մի փոքր ավելի գրագետ լինել։ Դրանք նաեւ խնողներին եմ խնդրում այս ամենի վրա ուշադրություն դարձնել, խաղերի հետ կապված չափազանց զգուշ եղեք եւ մի թույլտվեք ամեն մի խաղ երեխաները խաղան, որոնց մեջ շատ կոդավորումներ կան։ Կոդավորումներ 24 թե 25-րդ կադրի էֆեկտ էր կոչվում, որի մեջ
երեխայի դիտակցությունը ինչի՞ չէ, նաև մեծերի դիտակցությունը չի կարող դասգալ եւ կառավարել, այնպես որ մեր երեխաներին էլ են այդ ամեն ինչը թելադրվում։ Եվ մի օրինակ եմ ուզում բերել, թերևս այս թեմայի շուրջ վերջինը կլինի։ Երբեք մարդիկ բարձրանում այլ հոգևոր աստիճանի, եթե ասում հոգևոր աստիճանի կամ գնում են գիտակցված վիճակում, եւ հաջորդը, որը շատ ավելին է տարածված, մարդ հասնում է իր հուզական, սոցիալական, առողջական տարբեր խնդիրների պատճառով ինչ որ մի փակուհային վիճակում, որից ուղղակի ելք չի լինում, տվյալ հարթության մեջ, եթե ինքը բարձրանում է հաջորդ հոգևոր, ոգեղեն, էներգետիկ, չգիտեմ, տարբեր անուններ են դրանց դնում, հաջորդ աստիճանի ասենք, այնտեղ լուծումները կան եւ բազում են, երբ որ մարդուն տրվում են դժվարություններ, դժվարությունները նրան հատուկ տանում են այլ հարթություն, այսինքն մարդուն աճելու, զարգանալու եւ առաջ գնալու ուղիներ են բացում, եւ պիտի այդ մարդիկ շնորհակալ լինեն ստացած դժվարություններին, որովհետեւ այդ դժվարությունները աստիճան են հանդիսանում, որ մարդը կարողանա դրա վրա ոտքը դնի եւ բարձրանա։ Իսկ մարդիկ այդ ամենը այնքան էլ միշտ չի, որ կարողանում են հասկանալ։ Ես պատիվ եմ ունեցել այդ աստիճաններից մի քանիսի վրայով անցնել, դրա համար այսօր ինձ թույլ եմ տվել ձեր մոտ մի փոքրիկ ելույթ ունենալ։ Օձի պատմությունը կա, որը թռնում է։ Օձին մի գեղեցիկ պարան են գծում, եւ մենք գիտենք, որ բոլորս օձը չի թռնում, չէ՞։ Այդ պարանը վառում են, ու օձը բնականաբար փրկվելու բանից, ցանկությունից, օձը այդ կրակի, այդ վառվող պարանի վրայով թռնում է։ Հիմա մեզ մարդկանց են դնում են այն վիճակի մեջ, որպեսզի մենք կարողանանք մեր գիտակցությամբ անհնար, բայց գերգիտակցության շնորհիվ հնարավոր քայլեր անել։ Այդ քայլերը իրոք հնարավոր են անել, եւ մենք պիտի կարողանանք անել, որովհետեւ այս մակարդակում մենք իրոք տապալվելու եւ ոչնչացման եզրին ենք կանգնած։ Իհարկե սրանք այն հատուկ տրված դժվարություններն են, որոնց վրա քայլելով մենք պիտի կարողանանք անցնել հաջորդ հարթությունը։